Tamam, Roger. Ayo. Ինչ պիսին է ձեր տրամադրությունը ներկայացումից? Լավ է, ընդհանուր առմամբ. Պատասխանես, էլի է հարցի։ Խնդրեմ, ամեն ինչ ախմար հարցերը աշխարհի չդա։ Չէ, նորմալ։ Պատասխանը ուղիղ կգնա։ Նորմալ հարց եմ տալիս։ Սպասես եք դա։ Դավսուս հիմա մարդը բանը ամլետից գործա։ Ահա, դա վայ, դա ամլետից գործա։ Слышал я и про ваше молитвание. Бог дал вам одно лицо, а вы делаете себя другое. Вы переплясываете, перепрыгиваете и шепчете, хотите, чтобы ваши беспутства принимались. Нет, это сбило меня с ума. Я говорю все, кроме одного будущего. Ինչպիսին է ձեր տրամադրությունը ներկայացումից առաջ։ Շատ բարձր։ Ինչպես եք զգում ձեզ Ձիլ ու Լեշպիգելից առաջ։ Չեմ զգում։ Ինչու՞, ինչպես։ Բայց մենք ձեզ չհարցեցինք։ Դուք ինչպես եք զգում, պարոն ռեկվիզիտը։ Շատ լավ։ Շատ լավ դրա վիճակների մեջ է։ Ձեր ռեկվիզիտը։ Սադիստական կերպով ես կարող եմ նաև թիլին սպանել։ Լավ, շնորհակալություն, անցանք իրանից։ Գներեք Ֆիլմեն Շպիգելուն։ Իսկ ուրիշ առաջնորդների խնդրումը։ Ուժեղ։ Կարող եք այս ունքը բարձրացնել 3 սանտիմետր։ Չէ, իրանը։ Այո, այո, շատ լավ է, շատ լավ։ Լավ, շնորհակալություն, անցնեք առաջ, անցնեք առաջ։ Ինչպես է շուտ լամայից առաջ։ Լամայից առաջ, շատ մորի։ Լամեն, լամը, ես լամեր եմ, ես լամեր եմ։ Լա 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 լա։ Ես կլասն եմ, բայց անգրագետ եմ։ Ո՞վ եք դուք կլասը։ Եվ ի՞նչ է անգրագետ։ Ինչի համար։ Որտեղ կարծա չգիտեմ։ Անունը դուր եկա։ Որ ում անունը։ Նրա անունը։ Միշտ ակնե։ Ոյ ոյ, այստեղ գերեզիկա։ Ինչպես եք շատ դուք Կատալինայից առաջ։ Տարեկանի արտումից հետո։ Փորձում եմ վերանալ այս աշխարից ու գտնել ինձ։ Լենտը մի փչացրած, դա ձեզ հաջողվում է։ Վերջում կգա։ Չլու ջանը տեն կոմ տալի։ Փորձում եք այն աշխարից այս աշխար գալ ընդդերից։ Վերջում կգա։ Ասում ես, եթե վարչապետը ստեղ կգա։ Կարծում եմ, որ կստացվի։ Բարի ջան, դա ասեք, ամսում եմ սպասը գա։ Մի ոպե, մի ոպե։ Չլու ջանը գնա։ Ա, դեզ ինչ ենք հաստատել, մոռացա։ Ո՞վ եք դուք ընդառաջը։ Ոչ։ Ինչո՞վ եք առաջ։ Ոչ մի բան։ Սիրարված եք։ Այո։ Ում վրա։ Հիլի։ Վրա։ Արջիկ չեմ ուզում։ Հիլի վրա չէ։ Վրա չեն սիրարվում, սիրարվում են նրան։ Շիրան զադեն է տենց ասի գնա։ Գնացենք, առաջ, առաջ։ Նարեկ ջան, մած նկարի էլի, ես ատամս տենում ես, եսի փչացած չի։ Այսի տենում ես, ես էլ փչացած չի։ Ահա, շնորհակալություն։ Ձեզ Բայեզինայից առաջ։ Հրա ցավը տալեմ։ Ես հիմա նկարչումից առաջ չեմ խոսում։ Իսկ ինչ է կամ հանում հարցերին առհասարակ։ Ներկայացումից առաջ ինչ կարող եք։ Խորհում եմ իմ դերի մասին։ Իմ դերի մասին։ Դուք ձեր դերը շատ խորն եք ընկալ։ Այո, իհարկե։ Բանակից վերջին օրը լինի, ոնց որ դու ես վերադառնում բանակից։ Շնորհակալություն։ Բարի ձեզավաճար, պարոն Զեկ։ Այդ թատրոնի կարկառուն դեմքերից են իրանը։ Բանակից մի ջարդեք երիտասարդ։ Ինչպես եք զգում ձեզ ձկնավաճարից առաջ։ Ովի։ Դերում։ Ինքը պետք է այսօր Հովիկ Բաբախանյանին դերեր առաջ այդ միզանսցենը, որ այդ միզանսցենը առաջին պլանը դուք չի վերել, դրաման քիչերում խղճտեք։ Բայց բան է, ասել եք Սիմոն չբերի պատասխանը, որ ոչ ոչ բերի։ Ջոզեր բարը խնդրում եմ մի հատ։ Հովիկ ջան, մի հատ ճպտա էլի։ Լավ, ինչպես եք։ Եթե ներկայությունից առաջ։ Ինչ առաջ, ինչ առաջ։ Ռոբերտ Իրանկերն, հա։ Միջև ժամը էլ չէ, ինքներն ավորը, այնտեղ ինչ-որ բաներ եք ասել, սաղնել ասեմ, կան կուրսում բանակին հակամարտիկ, բայց հիմա իմ ֆունկցիաները ավելի շատ են։ Ինչ են ֆունկցիաները։ Շատ են, կարամ ձեզ բանակից ազատել։ Մտնեիցը տանեք, որ ինքը կուրսի ղեկավարի դեմ դուրս գա։ Մտնեիցը, որ ինքը ես կարողա դեմ դուրս գա։ Այդ առաջի գեղարվեստական ղեկավարների առաջի կուրսից ինչ որ կարող եմ ձեր կուրսի ղեկավարի հետ մատրնել, չէ, չեմ կարող։ Անից որ մենք միշտ ենք եկել։ Ում է։ Ես չեմ ճանաչել ձեր ասիստենտի, բայց հիմա ճանաչեցինք, այդ մինչ ման մոտեցավ ինձ խոսացինք։ Երբ ես մենակ եմ նում, հիշում եմ Շիրվանզադեի ընկերները։
Lavan gelirim, başkan kumede söz bana da numaran kum. İşte asistente der duruyor kal. Asistente derim var, lav normal. İş kaçtı kum. İş bana ki hamar. Bana ki hamar, inki aset var, inki çiğin. Ama işte ne işi? Peki karoga gina, başta ne iş kanım var çiğin ha? Ne işi? Başbuk zek. Asistente programımız var, ne kadar çara eliyor? Hadi asistente. İş mi kiş barter, eli mi kiş barter? Mi kiş barter? Çeçe ne kadar çıkarın? Çeçe ancak bir kalmıyorum. Bırak havasını. Çek gel ha.